Ան վարչապետ, չնայած ընտրական օրենս գրքի խնդրին դուք երեք անդրադարձաք ձեր խոսքում, բայց ամեն դեպքում, որպեսզի ավելի, այսպես ասենք, հանգամանալից այս հարցը պարզաբանվի, խնդրեի ուղղակի, որպեսզի դուք ևս մեկ անգամ ամրագրեի կամ մերժեք, եթե սխալ եմ ես հասկացել, որ ընտրական օրենս գրքի փոփոխությունների հարցը կառավարության ծրագրում չներառելը, դա պարզապես ենթադրում է այն մոտեցումը, որ այդ հարցը խորհրդարանում պետք է, այսինքն այդ խնդիրը խորհրդարանում պետք է քննարկվի և խորհրդարանը այստեղ պետք է նախաձեռնող դիրքերից հանդես գա, որպես քաղաքական, որպեսզի ավելի լայն քաղաքական ուժեր ներգրավեն, քաղաքացական հասարակության ներկայացուցիչներ ներգրավեն, այսինքն ոչ թե դա կառավարության առաջնահերթությունների ցանկից դուրս է եկել, այլ այս դեպքում նախաձեռնողի հասցեատերն է, նախաձեռնողի փոփոխությունը տեղի ունեցել։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է այն խնդրին, որ փաստորեն պետական ծառայության, այսպես ասենք, առաջին օղակներում, այն օղակներում, որտեղ որ անմիջապես բնակչության հետ են առնչվում, ըստ էության այդտեղ որևէ կադրային փոփոխություն, հեղափոխությունից հետո տեղի չի ունեցել, բայց այդ օղակը կոռուպցիոն համակարգի, այսպես ասենք, առաջի օղակն է։ Որ օղակը կնա։ Անմիջապես բնակչության հետ առնչվող տիմերի կամ պետական կառավարման համակարգի, այսինքն այն ծառայողները, ովքեր որ սպասարկում են բնակչությանը, նկատի ունեմ Պեկում կամ Տիմ համակարգում եւ այլ, այսինքն այս օղակը մնալով նույնը փաստացի հնարավորություն ունի բնակչությանը չարաշահել իր լիազորությունը, նկատի ունեմ հայեցողական իր իրավասությունը կիրառել իչարս բնակչության, այսինքն հայեցողական, չխախտելով օրենքը, այսինքն այս երևույթը արդեն իսկ ներկայումս կա եւ բողոքները կան, էլի։ Դե մի քիչ բարդ իրավիճակա, որ համօրենք չենք խախտում, ամեն ինչ որ բան չարաշահում ենք, հետեւաբար հարց առաջանում, ի՞նչն ենք չարաշահում և ո՞վ է որոշում դա չարաշահումա, թե չարաշահում։ Եթե չափանիշ չկա, ուրեմն չարաշահումը տեղորոշելու բարդությունը առաջանում։ Եթե նկատի առնվում չինովնիկների դեմքի արտահայտությունը, քաղաքավարության մակարդակը և այդպես շարունակ, այո, դա նույնպես խնդիր է։ Եվ կարծում եմ այդ պարագայում խորհրդանի և պատգամավորների, քաղաքացիների հետ իրանց անմիջական հարաբերությունները պետք է շատ էական նշանակություն ունենան, որ այդ կոնկրետ պրոբլեմները ազգային ժողովում և կառավարության առաջ բարձացվեն։ Ինչ վերաբերվում է այդ ֆենոմենին, ես ուզում եմ այդ նրբությունը շատ կարևոր նրբություն, օրինակ այդ կադրային փոփոխությունները, որ կադրերը բավականին երկար ժամանակ մնում են նույնը, դա ինչի հետակապված, որովհետև պետք է շատ հստակ հասկանալ, որ ենթադրենք, որևէ մեկը հեղափոխությունից հետո նշանակվեց որևէ կառավարման մարմնի ղեկավար, ինքը առաջինը խնդիր ունի այդ պրոցեսի սահունությունը ապահովել, եթե ինքը վերցրեց, բոլորին հանեց, չէ, կարելի է, ենթադրենք, մտանք նախարարություն և նախարարության 90%-ի գործից հանեցինք, հարց, ինչքան ժամանակ է տևելու, որպեսզի այդ 90%-ը նորից համալրվի, մի ամիս, երկու ամիս, երեք ամիս, չորս ամիս, մի տարի, բայց մի տարի վա ընթացքում ի՞նչ ա լինելու, դրանից այդ նույն քաղաքացուն ավելի լավ ա լինելու, հիմա եկելա են հին նամրոտած մարդը նստածա, լավ եկավ ոչ մեկ ընդեղ չկա նստած, դրանից իրան ավելի լավ ա, թե ավելի վատ ա, ես նկատի ունեմ այս նրբությունները պետք ա հաշվի առնել, այնպես չի, որ եկար բոլորին հանեցիր ու դրանից բոլորը երջանիկ են, ընդհակառակը, լավ ասում եմ պետ եկամուտների կոմիտեում տենց բան, եկանք պետ եկամուտների կոմիտեի 90%-ը հանեցին գործից, այդ 90%-ը ձևավորվել է 15 տարվա ընթացքում, մենք մի ամսում կարողանալու ենք վերահամալրենք, այդ ընթացքում ո՞վ է պետական եկամուտները հավաքելու, ո՞վ է բյուջեի եկամուտները հավաքելու, մարդիկ կսեն աշխատավարձ չստանալ, թոշակ չստանալ, ես չանես կասեն, հա, դրա սրա համար ենք հեղափոխություն անում։ Նկատի ունեմ այս պրոցեսները, ես իմ կոչը և խնդրանքը ինչ ա, պետք ա մի քիչ ավելի բանով, ավելի խորությամբ հասկանալ,
որտեւ այո մենք հեղափոխական ենք, բայց ասում եմ սա հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը չի, որ եկանք հանեցինք նախարարություններից, պատերի տակ գնդակահարեցինք, ասենք հետո ինչ կլինի, կլինի, 70 տարում կառուցենք կոմունիզմ, սա սիրո եւ համերաշխության հեղափոխությունն է եւ ինքը ունի իր տրամաբանությունը։ Արձագանքեք, ես ընտրական օրենսգրքի հետ կապված եմ որպեսզի։ Արձագանքեք։ Ուղղակի այստեղ այդ օրենքով իչարս բնակության գործելու մեխանիզմը գալիս է մեր օրենսդրությունից, որը հիմնականում հենց կոռուպցիոն տրամաբանությամբ է կառուցված, ըստ էության պետական ծառայողներին, որոնք որ սպասարկում են նկատում բնակչությանը, որպես կանոն տրված է հայեցողական, այսինքն կոնկրետ իրավիճակում հայեցողական որոշում կայացնելու, այսինքն մի դեպքում ինքը իօքուտ բնակչիա որոշումը կայացնում, մի դեպքում ի վնաս բնակչի, նույն իրավիճակում, հենց կոռուպցիոն համակարգը նախկինում հենց այդպես էր գործում, այդ գործիքի շնորհիվ էր գործում, որ մի դեպքում ինքը օգուտ էր տալիս, մի դեպքում վնաս։ Այս քան որ այս օրենդրությունը, այսպես ասենք, դեռևս շարունակվում է եւ մենք առաջիկայում բարձրախոսով միացրեք էլի։ Այդ բայց այս փուլում, քանի դեռ ըստ էության այդ պրակտիկան գործում է, այդ նույն անձնակազմը մնալով ըստ էության սաբոտաժի, այսպես ասենք, օրինական սաբոտաժի գործիքա կիրառում եւ ասում է, այո, մեղավորը դառնում է հեղափոխությունը, այսպես ասենք, բնակչի տեսանկյունից էլ։ Այո, կարող է լինել այդպիսի երևույթներով, ես ձեզ ավելին ասեմ, այսօր պետական հիմնարկներ կան, որ առավոտ որոշ պաշտոնյաներ օրը սկսում են հեղափոխությունը եւ հեղափոխականներին հայհոյելով, գործուն գնալուց առաջ էլ մի հատ հայհոյում են, նորեն գնում տուն։ Այո, մենք գիտենք այդ ամեն ինչի մասին, բայց ես նկատի ունեմ, պետք է այս ընդհանուր կարիքները հասկանանք եւ դրանից ցնցումների մեջ ընկնելու անհրաժեշտություն չկա։ Եվ այդ քաղաքացին էլա, չէ՞, այդ հեղափոխության մասնակից, դուք էլ խորհրդանել, թող այդ խնդիրները բարձրացնեն, ի հայտ բերեն, եւ մենք օրենսդրական աշխատանքով էլ պետք է այդ հարցերը լուծենք։ Ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքին, ես ասացի, որ մեր կառավարության նախորդ ծրագիրը ոչ մեկ խաչ չի քաշել այդ ծրագրի վրա, եւ այն ինչ որ գրած է այդ ծրագրի մեջ, ինքը մեր ծրագիրն է շարունակում մնալ։ Հիմա ենթադրենք ծավալները մեծացնելու անհրաժեշտությունը որն է, այլ չեմ ասում, որ այո, ընտրական օրենսգիրքը միշտ էլ եղել է, հիմնականում ընտրական օրենսգիրքի գործերով զբաղվել է ազգային ժողովը, եւ դա տրամաբանական է, որովհետեւ քաղաքական ուժերը ներկայացված են ազգային ժողովում եւ կառավարությունն էլ է մասնակցել, եւ հիմա էլ ընտրական համակարգի բարեփոխումները պետք է ազգային ժողովի առաջնահերթությունների մեջ լինեն եւ ոչ թե կառավարության։ Նույնիսկ դեպ վերաբերվում է նաև անցումային արդարադատությանը, որովհետև դա էլ երեկ ես ասացի, որ չստացվի, որ կառավարությունը ձգտում է ինչ-որ արտակարգ դատարաններ ստեղծել, այդպիսի մեկնաբանություն չլինի։